Մարելեն արտահերտ լիստ եւ հանդես է եկել հայտարարությամբ։ Այդ հայտարարության մեջ շատ հստակ ասվում է, որ հայ ժողովուրդը պետք է համախմբվի Արցախի ճակատագիրը որոշելու համար։ Այո! Որտեղ նաև ասվում է, որ Հայաստանի լինելության հարցը կախված է Արցախի ճակատագրից։ Այո։ Այո։ Եկեք այսօր այս հրապարակում միասնաբար հայտարարենք. Տերենք Արցախի։ Շատ լավ։ Սիրելի այրենակիցներ, նախ ուզում եմ անել մի քանի կարևոր արձանագրումներ։ Առաջինը, ես այսօր ուզում եմ նշել, որ պատմական օր է։ Պատմական օր է, որովհետև դուք այսօր ձեր ներկայությամբ, ձեր մասնակցությամբ, ձեր վճռականությամբ ապացուցեցիք եւ վերջնականապես փակեցիք այն բոլոր խոսակցությունները, որ հայ ժողովուրդը հայ ժողովրդին չի հետաքրքրում Արցախը։ Դուք փակեցիք այն խոսակցությունները, որ մենք պետություն ունենալու իրավունք չունենք, որ մենք համակերպվել ենք այս իրավիճակին։ Դուք այսօր վերջնականապես սկիզբ դրեցիք հայ ժողովրդի պարտության էջը փակելու եւ վերականգնվելու։ Այո։ Հաջորդը, սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ մեր ձեր բոլորի անունից հնչեցվեց այն հիմնական սկզբունքները, որով պետք է առաջնորդվենք։ Դա հայ ժողովրդի կեսական շահերի պաշտպանության կամարտահայտությունն է։ Ուրեմն եկեք այս հրապարակից միասնաբար հայտարարենք, ցանկացած իշխանություն, ով կշեղվի մեր կեսական պահանջներից, ուղարկելու են գրողի ծոցը։ Այո։ Այն քաղաքական ուժը, այն անհատը, այն իշխանությունը, ով կշեղվի այս պահանջներից, դրանց դուք, մեր ժողովուրդը ունի լեգիտիմ իրավունք հակազդելու, գետին տապալելու եւ երկրի ողնաշարը շտկելու։ Այո։ Երրորդ արձանագրումը։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք այս հրապարակից արձանագրեցինք, որ տերենք Արցախին, տերենք Հայաստանին եւ ամենակարևորը, պատրաստ ենք պայքարել եւ պաշտպանել մեր հայրենիքը։ Այո։ Չորրորդը, սիրելի հայրենակիցներ, դուք այսօր ձեր ներկայությամբ, ձեր վճռականությամբ ասում եք մեկ կարևոր բան, որ այս իշխանությունները չունեն ժողովրդի կողմից մանդատ խաղաղության կերպ եւ հիմար լեզունգների տակ երկիրը տանելու նոր զիջումների։ Սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ նորից, սա շատ կարևոր է, սա մեր պայքարի վաղվա հիմքն է, մեկ անգամ եւս միասին այս չորսը կետի շուրջ ունենանք համաձայնություն, սա շատ կարևոր է մեր վաղվա պայքարի շարունակության համար։ Առաջին, փակում ենք պարտության էջը, երկրորդ, տեր ենք Արցախին, տեր ենք
Հայաստանի տարածքային ամբողջականությանը, երրորդ, այս իշխանությունը չունի մանդատ երկիրը զիջումների տանելու, և չորրորդ, պատրաստ ենք պաշտպանել մեր հայրենիքը։ Այո! Համաձայն են! Այո! Կողմ են! Այո! Պատրաստ են! Այո! Սիրելի հայրենակիցներ, ինչ է կատարվում? Թշնամին պատերազմից հետո շարունակում է ագրեսիան Հայաստանի Հանրապետության և Արցախի նկատմամբ։ Օրվա իշխանությունը երկրի պաշտպանությունը կազմակերպելու փոխարեն ժողովրդին պատրաստում է նոր զիջումների։ Ասում է հնարավոր չի, բանակը թույլ է, ժողովուրդը խեղճացած, հայրենիքի համար պայքարը նշանակում է պատերազմ։ Ժողովրդին շարունակում են վախեցնել պատերազմով, ներկայացնելով ունենք երկու ճանապարհ, կամ հայրենազրկում, կամ պատերազմ։ Մենք պատերազմ չենք ուզում, մեր պայքարը խաղաղության, արժանապատիվ խաղաղության և հանուն Արցախի և Հայաստանի Հանրապետությանը։ Այո։ Բայց փորձում են ներկայացնել իրավիճակը, այն երանալի է, ծանր է, վիճակ չկա։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ներկայացնել երկու պատմական օրինակ, որը տեղի ունեցել ձեր աչքի առջև։ Սա շատ կարևոր է և սրա մեջ կա շատ կարևոր խորհուրդ։ 1992 թվական իրավիճակը ծանր էր, ադրբեջանցին հասել էր մինչև Թարդար գետ, Ստեփանակերտի հետ չկար ցամաքային ճանապարհ, իրոք վիճակը ծանր էր։ Որոշում կայացվեց պաշտպանել երկիրը, փոխվեց պաշտպանության նախարարը, գորվա գերագույն խորհուրդը ընդունեց որոշում, Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում, կանգնեցինք, պաշտպանեցինք մեր երկիրը, ազատագրեցինք Արցախը և բերեցինք խաղաղություն։ Երկրորդ օրինակը 1998 թվական օրվա իշխանությունը առաջարկում է, կամ պետք է զիջենք, կամ պետք է լինի պատերազմ։ Մենք դեմ էինք զիջելու, ընդ որում, այդ զիջողների մեծ մասը նաև այսօր էս հարթակում է, զիջման դեմ լինողների մեծ մասը։ Դեմ գնացինք զիջմանը, օրվա իշխանությունը խաղաղ հեռացավ, բայց ասեց իշխանության եկան պատերազմի ուժերը, բայց այսպես կոչված պատերազմի ուժերը եկան և 20 տարի երկիրը ունեցավ խաղաղություն։ Սա իրականություն է, սա պատմական փաստ է և բացարձակ ճշմարտություն։ 2018 թվական կրկին իշխանության եկան զիջման կողմնակիցները, նախորդի գաղափարակիրները, կրկին մեզ ասացին զիջենք, որպեսզի լինի խաղաղություն։ Ինչ տեղի ունեցավ? Հայրենիքի կորուստ, զիջումներ, զոհեր, նոր աղետ։